Ինոցմինդայի ղեկավարները Տարաս Սկզբինիստին ի թիվը Շրջանի գյուղերին հաստատել են նաև Գանձագյուղի սոցիալ-տնտեսական զարգացման 2016-2017 թվականների ծրագիրը։ Գանձագյուղը լինելով Ինոցմինդայի խոշոր միավորներից դեռևս մնում է սոցիալ-տնտեսական և ժողովրդագրական հիմնախնդիրներ ունեցող տարածքներից մեկը։ Ինչպես մյուս գյուղեր, այնպես էլ Գանձան որպես գյուղատնտեսական գյուղ ունի խնդիրներ կապված այդ ոլորտի հետ։ Հոգսաշատ է գյուղը, աշխատանք չկա, ընդհանրապես կարնանային աշխատանքներին, կարնանային աշխատանքներին, ժողովուրդը իրանց ունեցած տարածքների վրա կաշխատին, ինչպես կոմնակի աշխատանքներ չկանան։ Ուշինս է, մեծ մասը ժողովրդի զբաղված է աշխատանքներով։ Ինչպես նշեցին գյուղացիները, գյուղի գյուղատնտեսության զարգացման կարևոր պայմանն է գյուղտեխնիկայով համայնքների ապահովվածությունը, որն ունի միջին մակարդակ։ Հատկապես ցածր մակարդակի վրա է գտնվում գյուղմթերքի իրացումը, որը և համարվում է ամենակարևոր ապրոստի աղբյուրներից մեկը։ Նրանց խոսքերով, որպեսզի զարգացվի գյուղատնտեսությունը, նախ և առաջ հարկավոր է գյուղացուն ապահովել բոլոր գյուղ պարագաներով, չէ՞ որ գյուղն է հանդիսանում պետության հիմքը։ Կենցաղային պայմանները բոլոր ինչ որ գյուղմթերքներ կա հազիվ արդադրում են, իսկ այն շատ արդադրողները, ավելցուկ ունեցողները չեն գնահատվել իրանք, բոլորն էլ վերավաճառողներին ձեռքն են, բոլորն էլ ինչ-որ պետական օգնություն չկա, պետական ոչ մի օրգան չկա, որ գյուղացին օգտվի հանձնել կամ բաններ բանջարեն իրանք, վերավաճառողների ձեռքը չանցնեն։ Բացի գյուղատնտեսական խնդիրներից, այստեղ հիմնախնդիր է առաջացել նաև լույսի վճարման հարցում։ Այն է կառավարության որոշման բարձրալար գոտիներում որպես օգնություն նախատեսված է, որ անձը իր օգտագործած լույսի ընդհանուր գումարի վճարման փոխարեն կվճարի զեղչված տեսքով։ Այդ օրենքը Ինոցմինդայում ուժի մեջ է մտել փետրվար ամսից, սակայն հարցը կայանում է նրանում, որ Ինոցմինդայի մունիցիպալիտետը համարվելով բարձրալար գոտի, ոչ բոլորն են կարողանում օգտվել այդ հնարավորությունից և ստիպված են ընկնել ավելորդ քաշքշուկներին։ Կառավարությունը շատ լուրջ ուշադրություն դարձրել ժողովրդին, հետո համար մեծապատի շնորհակալություն ամբողջ շրջանի ղեկավարությունը։ Այսօր կան հարցեր, որ չգիտեմ Անդրեյանը մատնվել է, թե ինչ են եղել էլեկտրո այդի բանի հարցը, լույսի հարցը, մեկ էլ ուրիշ փոքր հարցեր կան, որոնք չեն լուծվի, երկար տարիներ է ծկվին, բայց լուծում չեն գտնի ոչ մի կերպ։ Ինչի ժողովուրդը ասում։ Երեք արշորը եկել է, Սապչենի եկել, հունվար փետրվար ամիսներին լույսը շատ եկել է շոշիները, բոլորից ունեցած շոշիները, երևի ամբողջ շրջանում է եղել այդ բանը, ամբողջությունը։ Հիմա եկել է, ասենք եկել է ինձ 25 մանեթ, Աբգարյան կռասիկ, եկել է 25 մանեթ, դուս է զարգաց, հիմա շոտ ես։ Մեկալին չէ եկել, հիմա երեք ստեղ հարց եղավ, որ երթանք պիտի սպրավկա ներկայացնենք էլեկտրոցետոր, որ հետո գիտնան, որ մենք թոշակառու ենք սկականել, բայց միթե իրանց պաշոր, սմիսոք կա, բան կա, թոշակառուն իրան հայնիկին է։ Գանձան ունենալով խնդիրներ գյուղատնտեսության ոլորտում, նրա կողքին կարելի ասել բարգավաճում է ենթակառուցվածքների զարգացումը։ Գազ, լույս, ջուր, ասֆալտապատ ճանապարհներ և այլ շինարարական աշխատանքներով գյուղն ապահովված է։ Դրա հետ մեկտեղ 2017 թվականի ծրագրի հիմնանպատակը գյուղի կայուն զարգացումն է։ Ծրագրերի իրականացման համար պահանջվող ընդհանուր գումարը կազմում է շուրջ 86,000 լարի գումար, որը նախատեսված է տեղական բյուջեից։ Հաշվի առնելով արկատնտեսական միտումները, ֆինանսավորումը նախատեսված է հիմնականում անցած տարվա շինաշխատանքների շարունակություն։ Առաջինը անդրադառնանք այն հարցին, թե ինչ է նախատեսում այս տարի իրականացնել, ինչպես մենք բոլորս գիտենք, մեր տեղական իշխանությունների և մեր պատգամավոր ջանքերով անցած տարի իրականացվեց սպորտ մարզահամալիրի և հարսանյաց սրահի հանդիսությունների սրահի շինարարությունները, որոնք մնացել են կիսատ, այսինքն իրականացվել են այնքանով, որքանով նախատեսված էին տարեկան ծրագրով անցած տարվա։ Այս տարի նախատեսվում է իրականացնել մեշված շինարարությունները այս տարվա պլանային ծրագրով, ինչպես նաև նախատեսում է իրականացնել ջրի մեղման պոմպի փոխման աշխատանքներ, որոնք հաստատ իրականացվելու են 2017 թվականի մունիցիպալիտետի առաջին կիսամյակի բյուջետային ծրագրով։ Հույս ունենք, որ 2017 թվականի ընթացիկ հաջորդ կիսամյակներում ևս կնախատեսվեն գումարներ շինաշխատանքները ավարտին հասնելու համար և նոր շինաշխատանքներ իրականացնելու համար։
Ինչ վերաբերում է գյուղում արկա խնդիրներին, ինչպես նյոցումին դայ հասարակությունը առհասարակ, այնպես էլ Կանձագյուղը որպես մեր շրջանի մասնիկ ունի ընդհանուր առմամբ այն նույն խնդիրները, ինչ արկա այսօրվա մեր շրջանում, ժողովրդի առօրյա հոգսը այս պարագայում կայանում են կարնանը իրականացվող գյուղատնտեսական աշխատանքների խնդիրները, ինչքան որ ես որպես ժողովրդի մեջ լինող մարդ տեղյակ եմ։ Երկրորդը երիտասարդության և միջին տարիքի զբաղվածության խնդիրները առկա, այսինքն ծմերը երկարատև է և որոշակի ակտիվ աշխատանքային սեզոն չէ և մարդիկ ուզում են արդարացի պահանջ ունեն որոշակի զբաղվածության սրահներ բացվելու հետ կապված։ Օրինակ, երբ մեր մարզը համալի է կառուցվի, այսինքն ասեմ, երիտասարդության զբաղվածության խնդիրը որոշ չափով հաստատ կլուծվի։ Մեծ հույսեր ունենք, որ միջին տարիքի ներկայացուցիչները գյուղական համայնքի նույնպես կօգտվեն տվյալ մարզադահլիճում առկա հնարավորություններից, որ առողջապահության խնդիրը լուծում, առողջ լինելու, առողջ ապրելակերպի զբաղվածության խնդիրը պետք է լուծի մեր դահլիճի շինարարությունը, ինչպես նաև որ կոնկրետ խնդիրներ են առկա նաև գյուղում, որոնք կապված են, օրինակ, կոնկրետ երկու օր առաջ լույսերի զեղչերի հետ կապված հարցեր առաջացավ, կապված բարձրալեռ շրջաններում ապրելու փաստը հաստատող ստատուսի հետ կապված, որ պետք է ներկայացնեն ցանցեր, որպեսզի զեղչերը իրականացվի, մենք տանում ենք համապատասխան աշխատանքներ, որ ժողովուրդը 100%-ով տեղեկացված լինի, ով ունի, ինչի համար ունի, այսինքն ինչպես է պետություն տրամադրել զեղչերը, և ով չունի, ինչպես պետք է հանի։ Ինչպես նաև այս հիմնականում սրանք են գլոբալ խնդիրները։ Իսկ կատարված աշխատանքներից գոհ են բնակչությունը։ Կատարված աշխատանքներից իհարկե գոհ են, որովհետև ցանկացած աշխատանք, կապված ճանապարհների կառուցման, կապված լուսավորության, կապված կապչունի պետական ծրագրով, ինչպես նաև տեղական ծրագրերով դպրոցների շինարարության հետ, կապված մեր կողմից նշված այլ շինարարությունների հետ, կապված կուլտուրայի տան արտաքին գերեզմանության հետ կապված շինարարությունների հետ, ցանկացած շինարարություն ժողովրդի մոտ առաջացնում է տեղական զգացողություններ և վաղվա ավելի լավ, ավելի կոմֆորտ ապրելու մեծ տեղական լիցքեր։ Եվ միայն մեծ ցանկությունն է, որ կատարվող և կատարվելիք շինաշխատանքներ իրականացնեն բարձր որակի, իհարկե ժողովուրդը միշտ շնորհակալ կլինի իրականացված աշխատանքների համար և այդպես։ Համայնքների ենթակառուցվածքների ոլորտում զարգացման միջոցառումների ֆինանսավորման համար նախատեսված է ծախսել բավականին մեծ գումը։ Այսինքն գյուղի ծրագրի ֆինանսավորման զգալի մասը ուղված կլինի ենթակառուցվածքների վրա։ Իսկ թե ինչ աշխատանքներ են իրականացվելու այդ բնակավառում և ինչ աշխատանքներ են կատարվել 2016 թվականում կներկայացնի Արարատ Դարփինյան։ Անցյալ տարի Կանձագյուղում մենք իրականացինք շինարարություն, ինչպես նոր շենքերի կառուցում, այնպես էլ հների վերանորոգում։ Գյուղական ծրագրով մենք համաերաթե զերոյից սկսեցինք կառուցել հանդիսությունների տունը, 50,000 լարեր նախատեսված ամբողջ աշխատանքը վերջացրել են, այդ 50,000-ը իշքան նախատեսված է։ Կատարվեց նաև փողոցային լուսավորում, որտեղ նախատեսված էր 10,000 լարի։ Իսկ տեղական բյուջեով նախատեսված էր սպոտ դահլիճի կառուցում, սպոտ դահլիճներ նորից ծերոյից ենք սկսել կառուցել, 100,000 լարեր նախատեսված, այդ փողերը լրիվ ծախսված է, այսինքն ինչքան որ նախատեսված էր կառուցել, վերջացրել ենք, այս տարի նորից շարունակելու ենք մինչև ավարտը։ Կատարել ենք նաև կուլտուրայի տան վերանորոգում, հին Տիրանի անվան կուլտուրայի տանը, ներսում կատարել ենք վերանորոգման աշխատանքներ, որի համար նախատեսված էր 13,000 լարի։ Եվ այնտեղ կառուցել ենք այդ տուն-թանգարանի մոտ նաև զուգարան, որի համար նախատեսված էր 10,000 լարի։ Այդ ամբողջ նախատեսված գումարները ծախսվել են իրենց նպատակի համար,
վերջնական կառուցում ստացել են իրենց կառուցվել են իսկ այս տարի նախատեսված է շարունակել կիսաթողած այդ շենքերի կառուցումն ու վերանորոգումը արարողություն տան վերանորոգման համար այս տարի նախատեսված է 40,000 լարի սպորտ դահլիճը նորից վերանորոգումը նախատեսված է նորից 40,000 լարի նաև դրանից դուրս այս տարի նախատեսված է ջրամուղների պոմպերի ձերբերում Կանձագյուղի համար որի համար նախատեսված է 6,000 լարի Իսկ անցած տարի կատարված աշխատանքներից արդյոք գողեք արդյոք նորմալ կատարվել են եւ վերահսկվել են ձեր կողմից Այո վերահսկողությունը մի կատարվել է ժամանակին եւ նորմալ դե չի ասի որ լրիվ այսպես ասած գերազանց դա մի քիչ շինարարության համար այդքան էլ հնարավոր չէ մեր պայմանների մեր համար բայց ինչ որ չափով ամեն տարի հետ-հետ ավելի որակով ավելի լավ շինարարություն են կատարում մեր այդ տենդերները շահող կազմակերպությունները ոչինչ հիմնականում լինում են որ նկատում ենք նոր տեղում ուղղել ենք տալիս փոխել ենք տալիս առանց հսկողության հնարավոր չէ նորմալ շինարարություն անել ու գոհենք ոչինչ Նինոց Մինդայի համայնքների ֆոնդային բյուջեների ծախսերը կծախսվեն ըստ նախատեսված ծրագրերի